Ազգային ժողովն այսօր 102 ձայնով ընդունեց Հայաստանի անկախության 22-րդ տարեկի կապակցությամբ համաներում հայտարարելու առաջարկը։ Կողմ 102 ձեռնարկություններ որոշում են ընդունել։ Արդարադատության նախարար Հրայր Թովմասյանն ի պատասխան ազատություն ռադիոկայանի հարցին ասաց, որ համաներումը կիրառվելու է վաղվանից մինչև դեկտեմբերի 25-ը։ Համաներման կիրառման առաջնահերթությունների մասին հրանգը կլնի, որ անմիջապես անդրադառնալ այն հարցերին, այն անձանց, որոնց նկատմամբ այս համաներման կիրառման արդյունքում անմիջապես պետք է դուրս գա, նոր դրանից հետո անդրադառնալ այն մարդկանց հարցին, որոնց նկատմամբ համաներման ժամկետը պետք է կրճատվի։ Համաներման շնորհիվ ավելի քան 500 մարդ ազատ կարձակվի բանտից, իսկ ընդհանուր առմամբ համաներումը կկիրառվի 1300-ից ավելի քաղաքացու դեպքում։ Համաներումը կիրառվելու է պատժից ազատվելու և պատժի կրճատման ձևով։ Երեք խորհրդարանական քննարկումների ժամանակ ազգային ժողովի խոսնակը հայտարարել էր մեջբերում. Պետությունն իր գտասրտությունն ու մարդասիրական վերաբերմունքն է դրսևորում տարբեր հանգամանքների բերումով սայթաքած և նման իրավիճակում հայտնված քաղաքացիների նկատմամբ։ Հովիկ Աբրահամյանը հորդորել էր նաև մեջբերում ամենայն բարեխղճությամբ մոտենալ պետության կողմից ցուցաբերված մարդասիրական վերաբերմունքին մեջբերման ավարտը։ Հայաստանի դատաիրավական համակարգի վերաբերյալ հայտնի գնահատականների պարագայում այս հայտարարությունից բխում են հարցեր. ինչպես պետք է ամենայն բարեխղճությամբ համաներման հարցին մոտենան այն մարդիկ, որոնց դեպքում համաներումը պետք է կիրառվի իրենց պնդմամբ անհիմն մեղադրանքներից հետո։ Խոսքը առավել հայտնի անձանցից վերաբերում է ազատամարտիկ Վոլոդյա Ավետիսյանին, երիտասարդ ընդդիմադիր Տիգրան Առաքելյանին, Գորիսում սպանված Ավետիկ Բուդաղյանի եղբորը Արտակ Բուդաղյանին։ Հայտնի է, որ օրերս համաներումից հրաժարվելու մասին էր հայտարարել Գորիսի քաղաքապետի նախկին թեկնածու Ավետիկ Բուդաղյանի եղբայրը, գնդապետ Արտակ Բուդաղյանը։ Սպառնալիքի մեջ մեղադրվող գնդապետը իրավապահներից պահանջել է գործը քննել, ուղարկել դատարան և պարզել հանգամանքները, իսկ համաներման դեպքում գործը կարող է այլևս չուղարկվել դատարան։ Արդարադատության նախարարն այսօր ասաց, թե մարդը չի կարող հրաժարվել համաներման հնարավորությունից։ Այս հարցնի դեպք քննարկման առարկա է իրավաբանների շրջանում։